Այս ամեն ինչը ստեղծվել է այն իրավիճակից, որ երկրի ղեկավարը Հայաստանի Հանրապետության դավաճան կապիտուլյանտ փնթի Նիկոլ Փաշինյանն է։ Այն մարդիկ, ովքեր ի աջակցություն Արցախի ցույց կանեն լինի, ուսանող լինի, մտավորական, սակայն չեն պահանջի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, չեն անի ցույց կառավարության դիմաց, ես այդ մարդկանց գոնե լուրջ չեմ կարող ընդունել։ Մեղքին, թույլին, կզածին, լացողին ոչ մեկ չի սիրում։ Անգրագետ նման հիմար պատգամավորը իրավունք չունի թշնամի երկրի հետ բանագնաց լինել և լինել ազգային ժողովի փոխնախագահ։ Ամեն ինչ միշտ գցել ընդդիմության, թշնամու, հայ ժողովրդի, դաշնակիցների, ամերիկացիների, ֆրանսիացիների վրա դու ցույց ես տալիս, թե ինչ տկարամիտ ես և անօգնական։